Բարև բոլորին, ժողովուրդ ջան։ Այսօր ցույց եմ տալու ձեզ, թե ինչպես օգտվել այս բլոկից։ Այս բլոկը ստրուկտուրնի բլոկն է, ինքը ձեզ շատ տեղեր է օգնելու, եթե իմանաք իրանից օգտվել իհարկե, թե ինչպես ստանալ այս բլոկը ու ոնց պետք է այս բլոկից օգտվեք։ Մի խոսքով անցանք վիդեոյին։ Անցանք մի հատ գյուղացու հետ խոսենք։ Գյուղացի, Ա, բարի օր։ Բարի օր, բարի օր։ Բաժանորդներին բարևի, գյուղացի։ Բարև, բարև, սիրելի բաժանորդներ։ Գյուղացի, Ա, ասա։ Այսօր քեզ տուն եմ սարքելու։ Տազեց։ Այսօր քեզ տուն եմ սարքելու, մի հատ սիրուն։ Տազեց, այս կոպի վրա էլի սարքի։ Լավ, այս կոմի վրա կսարքեմ։ Գյուղացի, նաև քեզ ֆերմա կսարքեմ, որովհետև դու ոնց որ տենում եմ ֆերմեր ես, հա։ Ահա, ֆերմեր եմ։ Դրա համար այսօր քեզ ֆերմա էլ կսարքեմ մեծ, որ աշխատես։ Ջան, տազեց։ Լավ, դե ես գնամ քեզ չխանգարեմ։ Լավ, դե դու գնա։ Ժողովուրդ ջան, ես արագացրած կադրով այս գյուղացու համար տուն սարքեմ։ Ինչև։ 1, 2, 3, 4, Դե այս մասը ինձ թվում է, ժողովուրդ ջան, ցույց չտամ, վիդեոն անջատեմ, սարքեմ, պրծնեմ ու նորից միանամ ձեզ։ Ժողովուրդ ջան, արդեն գյուղացու համար տունը սարքեցի, գյուղացի, հա, ինչ խես, դուրդ եկավ։ Հա, բա ինչ անես, շատ սիրուն էր։ Դե ինչ, ժողովուրդ ջան, եկեք արդեն դնեմ առաջին դեմք ու դուք տեսեք, նե, 3, 2, 1։ Դե մի հատ գնահատեք կոմենտներում այս տուն, նայեք, ստե մի բան, ստե մի քիչ փինել եմ, ժողովուրդ ջան, կներեք։ Всё, ժողովուրդ ջան, ահա, գնահատեք գյուղացու տունը կոմենտներում 1-ից 10 բալային համակարգով։ Գյուղացին ասում է, իրեն շատ է դուր եկել։ Գյուղացի, ինչքան կգնահատես տունը։ 10-ից 10։ Լավ, գյուղացին 10-ից 10 է գնահատում։ Իսկ ինչի համար ես այսօր սարքեցի գյուղացուն տուն։ Ну, այս ամեն ինչը մեզ պետք է գալու։ Այս տունը մեզ պետք է գալու այսօր, դրա համար սարքեցի։ Եկեք դրա համար, որտեվ ցույց էի տալու ձեզ այս բլոկը ինչ անում, նայեք։ Այդ բլոկը ստանալու համար, Գրում ենք բանում chat-ում /give s կամ ap ու գրում ենք ստեղ structure տակգծիկ բլոկ։ Ու դուք կստանաք այս տարօրինակ ինչ որ սենց բանը, որ շատ տարօրինակ բլոկ է ինքը, չեք հասկանա հաստատ ոչ մի բան, այս վիդեոն իհարկե եթե չեք նայել այս վիդեոն։ Նայեք, օրինակ, հենց հիմա ես ուզում եմ մի հատ սենց տուն եմ սարքել։ Մի հատ սենց տուն եմ սարքել։ Ուզում եմ երկրորդը լինի, բայց հավես չունեմ սարքելու։ Դրա համար մեզ օգնության է հասնում հենց այս բլոկը։ Այս բլոկի շնորհիվ, ոյ, ահա, գնացինք։ Ծաղկեց, գնացա։ Դրա համար մեզ օգնության է հասնում այս բլոկը։ Այս բլոկը օգտագործվում է հենց սենց բաների համար, որ copy անենք ու դնենք տարբեր տեղեր։ Հենց դնում ենք այս բլոկը, ինչ տարօրինակ բլոկ է։ Սկսում ենք օղերից հենց ես ինչ էր անել։ Սո լազեր լինի, չգիտեմ։ Ա, այս ինչ է, փախավ։ Գյուղացի ջան, հանգստացի։ Նայեք, էս շատ հետաքրքիր ու շատ լավ բլոկ է։ Սրանով հիմա ես, օրինակ, այս տունը երկրորդը, այս տան դնում եմ, օրինակ, հենց հիմա ստեղ։ Նայեք։ Բացում ենք այս բլոկը, մի հատ կտեսնում ենք մենյու է բացվում, բայց դուք գլուխ չեք անի հաստատ այս մենյուից, բայց ստեղ YouTube-ի ֆորմատը հաստատ փակելու է, ու հույս ունեմ այս թվերը գոնե չի փակի։ Կապույտը, նայեք, այս կապույտ գիծը գալիս է մինչև ստեղ։ Բացում ենք S, ու ստեղից ընտրում ենք, այս размер բաժնից ընտրում ենք, օրինակ, չգիտեմ, որ գնա քանի բլոկ էր գյուղացու տունը, մի րոպե, այս 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, այս բանն էլ հետը հաշվենք, հա։ Հիմա այստեղ կապույտը գրեցինք 9, իսկ ինչի կապույտը, որտեղ հենց կապույտն է այս կողմ գնում, իսկ հետո դնում ենք կարմիրը, կարմիրն էլ նույնի կարգի պիտի լինի հաստատ, չէ, լավ, 10։ Ну, էսի ձեր մոտ կարող է, մի խոսքով ընտրում եք ձեր ստրուկտուրայի չափերը, այդ որ փակեք ու ամբողջությամբ այս կուբիկի մեջը ինքը տեղավորվի։ Ստեղ հետո բարձրությունն էլ մի քիչ ես բարձրացնեմ, 10 սարքեմ, ահա, որ այսինքն գյուղացու տունը լրիվ է մնա մեջը, ահա։ Ու նայեք, ամենահետաքրքիր պահն է այստեղ արդեն գալիս։ Ամենավերևում ռեժիմում պետք է սախրանինիայի վրա լինի։ Ու այս մասերը մի քիչ բան կանեմ։ Կտանեմ այն կողմ բաները, որ նորմալ ստացվի։ Ստեղ գրում եք ձեր ստրուկտուրայի անունը, օրինակ, տուն, ինչ որ ուզում եք, բայց պետք է հիշեք։ Օրինակ, ֆերմերի տուն, ֆերմերի տուն։ Ստեղ սխմում եք սախրանից ու ասում է ստրուկտուրա սախրանինը։ Սրանից հետո վերցնում ենք մի բլոկ, դնում ենք նույնպես մի բլոկ, ստե դրել էի նոր է ստրուկտուր բլոկը, էլի իրա վրա դրել։ Ու ստե կարագ դուք հաշվարկներ անեք, մնացածը։ Ինչելոց իմ սերվերը հենց սրանով էլ սարքվել է մի մասը։ Ստեղ մենք անունը սախրանինիայի մեջ դրել էինք ֆերմերի տուն։ Լրիվ նույնությամբ գրում ենք ստեղ ֆերմերի տուն։ Всё։ Սախրանինյան փոխում ենք զագրուզկայի վրա ու սեղմում ենք զագրուզից։ Ու հայտնվում է գյուղացու տան կոպիան։ Լրիվ նույն տունը, լրիվ ամեն ինչը նույնը։ Նայեք, ներսը լրիվ նույնը, լրիվ նույն ձևի։ Եկեք դաժե դուրս գանք ստերից, գնանք գյուղացու տունը մտնենք, նայեք, լրիվ նույնն է, ստե մունդ է։ Էս ոնց իմ տնից այնտեղ հայտնվեց։ Բա, գյուղացի ջան, կմտնես իմ վիդեոն YouTube-ով կնայես, կհասկանաս ոնց հայտնվեց։ Լավ։ Բայց ես ոչ հեռախոս ունեմ, ոչ ձեռներ։ Լավ, դե չգիտեմ, գյուղացի ջան։ Մի խոսքով, սախրանինի պայն դուռը բաց ա եղել, դրա համար հիմա ստե դուռը բաց ա ինքը սախրանից արել, բայց եթե ուզեք, կարաք փակեք նոր։ Մի խոսքով, այս բլոկը շատ հետաքրքիր բլոկ ա, սենց տարբեր տեղեր կարանք օգտագործենք։ Օրինակ, նայեք, հենց սենց, օրինակ, տունը կոպի անելու համար։ Ну, որ ուզում եք այս ամեն ինչը վերանա, այսինքն այս գծերը, էլի, ընդամենը քանդում ենք այս բլոկը։ Всё։ Վերացավ։ Ու կասի ձեռով ա սարքած լրիվ։ Լրիվ նույն տները կողքից։ Ու նաև ասեմ, որ կարելի ա սրանով տենց մեծ ճանապարհներ սարքել, օրինակ։ Ժողովուրդ ջան, արդեն ամեն ինչը ունեմ ինձ մոտ, եկեք սկսենք, օրինակ, հիմա ճանապարհ սարքել, ահա, մեր ճանապարհի հաստությունը թող լինի մի գծինը 5 բլոկ, օրինակ, ահա։ Չգիտեմ, սենց երկու հատ, մեկ, երկու, չգիտեմ, սենց ճանապարհ ենք սարքում։ Ժողովուրդ ջան։ Նու իմ սերվերի բաները, ճանապարհները ես հենց այս բլոկով էլ սարքել եմ։ Սենց սարքում ենք, օրինակ, մի սենց եղավ ճանապարհ, փոքր ճանապարհ է իհարկե, բայց դե իմ համար փոքր է, էլի։ Սենց սրանից շարենք տակը։ Սենց սարքենք, հետո ստերենք սենց, հետո սենց, հետո սենց։ Այս էլ պատկերացնենք մայթ էր նա, ահա։ Նայեք, բայց ես հիմա օրինակ դնում եմ էս իստեղ։ Ահա, այս ի՞նչ գծեր ա։ Ես ոչ մի բան ստեղից չեմ հասկանում։ Գյուղացի ջան, ասեցի, վիդեոս կնայես, կհասկանաս, ախպեր։ Է։ Էսի երկու բլոկ պետք է բան անենք։ Սենց։ Էսի սարքենք 7։ Այնտեղ սարքենք, այս X-ն էլ սարքենք 1, 2, էլի 7, հա։ 7։ 7, Ճանապարհ ստե կարանք գրենք։ Նու ես կարճ գրում եմ ճանը, Ց-ն էլ է։ Սախրանից։ Ու հիմա ստրուկտուրնի բլոկը դնում ենք ստեղ։ Մեջը գրում ենք չն-ը, ս-ն էլի։ Ժորժ ջան, ներողություն եմ խնդրում, պատահական վիդեոս անջատվեց։ Ավելի ճիշտ անջատեցի։ Հասել էի ստեղ, որ ասում էի, նայեք, օրինակ դնում եմ այնստեղ ու գրում եմ էլի չն-ը, ստեղ սախրանին եմ փոխում եմ загрузка ու загрузить։ Դա ճանապարհը սենց երկարում է, ու եթե երկարացնեք շատ, այս բլոկի մեջ կարաք այս կարմիրը դնեք 64։ Ամենաշատը գնում է 64 բլոկ։ 64-ը 64-ի վրա, մի րոպե, այս բարձրությունը չգիտեմ ինչքան։ 320։ Մինչև բարձրության, մինչև սարքելու բարձրություն։ Մինչև 320 բարձրություն կարաք այս բանով հելնեք բարձրությունը։ Այսինքն 64-ը 64-ի վրա ու 320-ի։ Ու սենց տարբեր բաներ կարաք սախրան տանեք, դնեք, հսկայական քաղաքներ սարքեք այս բլոկով, շատ օգտակար բլոկ ա ինքը։ Դե ինչ, ժողովուրդ ջան, շնորհակալություն դիտման համար։ Կհանդիպենք հաջորդ վիդեոներին, որ այս ամեն ինչը դիտում եք։ Շնորհակալ եմ նաև բոլորից հետ։ Մի օրում պայթեցիք իմ ալիքը։ Համարյա 15 բաժանորդ մի օրում։ Ու ահավոր, ինչի ահավոր շատ ա, ժողովուրդ ջան։ Մի օրում 15 բաժանորդը, ինչը շատ էլ լավ արդյունք ա։ Շնորհակալ եմ բոլորից հետ։ Կհանդիպենք հաջորդ վիդեոներին։ Չմոռանաք դնել լայքերը ու բաժանորդագրվել ալիքին։ Մերսի շատ դիտման համար, ցտեսություն։ Կհանդիպենք։